Նախորդ անգամ մենք խոսեցինք սարսափելի գլխացավի մասին, որը միգրենն է, հասկացանք, որ այն ամենևին էլ անբուժելի չէ, այս անգամ եկել է ժամանակը խոսելու միգրենի պահին, միգրենի ժամանակ ճիշտ ցավազրկման, որոշ բժշկական նրբությունների, ինչպես նաև միգրենի բուժման հետ կապված ևս որոշակի շտրիխների մասին։ Դուք Դոկտոր Ստրոմ YouTube-յան ալիքում եք, սա նևրոլոգիկայի հերթական թողարկումն է, մի մոռացեք բաժանորդագրվել մեր ալիքին, նաև մեր մյուս նախագծերի հետագա թողարկումները բաց չթողնելու համար։ Իսկ ձեզ հետ Նյարդաբան Դավիթ Ալոյանն է։ Ես այսօր պատմում եմ այն մասին, թե ինչպես պետք է կառավարել գլխացավը այն ժամանակ, երբ արդեն իսկ առաջացել է միգրենի նոպա։ Նախորդ թողարկումը դիտելով դուք կարող եք պատկերացում կազմել այն մասին, որ միգրենը սովորական գլխացավ չէ։ Այն երրորդ նյարդի եւ գլխուղեղի անոթների նյարդանոթային նեյրովասկուլյար հիվանդություն է, որի դեպքում համապատասխան քիմիական ռեակցիաների հետևանքով առաջանում է ուժեղ գլխացավ։ Եվ այդ գլխացավը կառավարելու համար կան որոշակի նրբություններ։ Բոլորին քաչայտնի է ցավազրկող դեղորայքը։ Ցավազրկող դեղերը հիմնականում բաժանվում են երկու մեծ խմբի՝ հորմոնալ եւ ոչ հորմոնալ։ Ոչ հորմոնալ ցավազրկողները, ոչ ստերոիդային հակաբորբոքային դեղերը քաչայտնի են բոլորին։ Դրանք տարբեր ազդող նյութերով, տարբեր բրենդային անուններով դեղեր են, ինչպես օրինակ իբուպրոֆենը, դիկլոֆենակը, պարացետամոլը, նապրոքսենը, որոնք ունեն տարբեր բրենդային անուններ, չանենք գովազդ։ Այս տեսակի դեղորայքը կարող է արդյունավետ լինել գլխացավի այն դեպքերում, երբ դրանք միգրենի նոպաներ են, այսինքն ունեն բոլոր բնորոշ նշանները միգրեն լինելու, սակայն չեն առանձնանում մեծ ուժգնությամբ եւ երկար տևողությամբ։ Այսինքն տևում են օրինակ մինչեւ 1 օր, բավականին ուժեղ են եւ հենց այս տեսակի նոպաներն են, որոնք կարող են հասարակ ցավազրկողների ազդեցությամբ մեղմվել։ Երկրորդ խումբ դեղերը, իսկ իրականում միգրենի համար տիպիկ եւ միգրենի մեխանիզմի վրա ազդող դեղերը տրիպտանները եւ էրգոտամիններն են։ Տրիպտանները եւ էրգոտամինները ազդում են սերոտոնինային համակարգի վրա եւ այստեղ կա մի առանձնահատկություն, որ տրիպտանները պետք է ընդունել ճիշտ ժամանակին։ Նրանց առավելագույն էֆեկտը դրսևորվում է այն ժամանակ, երբ սերոտոնինային համակարգը նոր է սկսում CGRP-ի ազդեցությամբ դրդվել։ Այդ ժամանակահատվածը մինչև 1 ժամն է, կես ժամից մինչև 1 ժամ։ Սոմատրիպտան, նարատրիպտան, ռիզոտրիպտան, զոլմիտրիպտան, սրանք ազդող նյութեր են, որոնցով կան բրենդային անվանումով տարբեր տեսակի դեղեր։ Դրանք բերանացի ընդունվող դեղեր են, որոշ դեղերի դեպքում, ինչպես օրինակ զոլմիտրիպտանի, կան համապատասխան քթային սփրեյներ, որոնք հնարավորություն են տալիս երրորդ նյարդի ակնային ճյուղին մոտ ստանալ տրիպտանի ազդեցություն։ Էրգոտամինները սովորաբար համարվում են ավելի ուժեղ ցավազրկողներ, դրանք պայմանականորեն տրիպտաններից 1 աստիճան ավելի ուժեղ ցավազրկողներ են, սակայն դրանց դեպքում կարող են լինել նաև առավել արտահայտված արգելակվածություն, թուլություն։ Շատ կարևոր է, որպեսզի տրիպտանները եւ էրգոտամինները չհամատեղվեն։ Հատկապես նույն օրվա ընթացքում, 1-2 օրվա ընթացքում ցանկալի չէ միաժամանակ կիրառել տրիպտան եւ էրգոտամին։ Իհարկե կան դեպքեր, երբ ճարահացյալ միգրենով բուժառուները դիմում են ամեն տեսակ ցավազրկողների կիրառման, սակայն ցավը ոչ միայն չի անցնելու այդ դեպքում, այլ նաև կարող են լինել անցանկալի կողմնակի երևույթներ։ Իմ եւ ոչ միայն իմ անձնական բժշկական փորձում կան ցավի կառավարման որոշակի նրբություններ եւ առանձնահատկություններ։ Շատ հաճախ միգրենի պրոֆիլակտիկ դեղորայքից մենք կարող ենք ընտրել միայն մեկ տեսակի դեղորայք տվյալ մարդու համար, օրինակ հաշվի առնելով, որ նա չունի բարձր ճնշում կամ հաճախասրտություն առաջացնելու հակում բացառել բետա բլոկերները, ինչպես օրինակ պրոպրանոլոլը։ Սակայն կան դեպքեր, երբ հենց բուն ցավի պահին լինում է պահ, որ մարդ ոչ միայն ունենում է սուր միգրենի ցավ, պրիստուպ կամ նոպա, այլ նաև տվյալ պահին ունենում է հաճախասրտություն եւ ճնշման որոշակի բարձրացում։ Նման դեպքում նուրբ քայլերից մեկը, որը կարող է ցավազրկումը ավելի արդյունավետ եւ կայուն դարձնել, բետա բլոկերի եւ տրիպտանի համատեղումն է, այսինքն միաժամանակ ազդել երկու թիրախի վրա։ Հաճախ դեպքեր են լինում, երբ բուժառուների մոտ կա արտահայտված սրտխառնոց, փսխելու ցանկություն եւ ընդհուպ միջև նաեւ գլխացավի ժամանակ լինում են փսխումներ եւ լինում է այսպիսի մի տարրական պատճառ, թե ինչու տրիպտանները կամ այլ ցավազրկողները չեն ազդում։
Սկսվում է գլխացավ, ընդունում ենք դեղորայքը, դրանից մի քանի րոպե անց առաջանում է փսխում եւ դեղորայքը չի հասցնում յուրացվել, որը կարող է լինել լուծումը այս պարագայում։ Այս պարագայում լուծումը կարող է լինել ցավազրկող դեղորայքը ընդունելուց առաջ ընդունել հակափսխումային տարատեսակ դեղեր։ Եվ մի կարևոր բան եւս, ունենալ միգրեն չի նշանակում, որ դուք ունեք բացառապես այդ հիվանդությունը։ Դուք կարող եք միաժամանակ ունենալ միգրեն եւ ունենալ շաքարային դիաբետ։ Միաժամանակ ունենալ միգրեն եւ ունենալ վահանաձև գեղձի հետ կապված խնդիրներ։ Կամ ունենալ երկաթդեֆիցիտային անեմիա կամ տարատեսակ վիճակներ, որոնք թուլացնում են ձեր օրգանիզմը։ Եվ միգրենի բուժման լավագույն մեթոդը ամբողջական բուժումն է։ Այսինքն, ոչ միայն դիտարկել մարդու մեկ սիմպտոմը կամ մեկ հիվանդությունը, այլ ընդունել օրգանիզմը որպես ամբողջականություն, հասկանալ բոլոր այն հավանական ուղեկցող առողջական խնդիրները, որն ունի տվյալ մարդը, ով տառապում է միգրենով, եւ զբաղվել ոչ միայն միգրենի բուժմամբ, այլ նաեւ այլ բնույթի խնդիրների բուժմամբ։ Այստեղ շատ կարևոր է հենց այս մոտեցումը, քանի որ միգրենի բուժման համար կիրառվող դեղորայքը ունի տարատեսակ ազդեցություն այլ օրգան համակարգերի եւ ֆիզիոլոգիական երևույթների միջև։ Օրինակ նախորդ թողարկման ընթացքում նշված պրոֆիլակտիկ դեղորայքը, ամիտրիպտիլին եւ տոպիրամատ տարբեր մեխանիզմով ազդող դեղերը ունեն տարատեսակ ազդեցություն նախորժակի վրա։ Մեկը կարող է ավելացնել, մյուսը կարող է քչացնել։ Եվ եթե պայմանականորեն մենք ունենք գեր մարդ, ով տառապում է միգրենով, ապա դեղորայքի ընտրությունը կարող է կախված լինել նաեւ հաշվի առնելով նրա ախորժակի, մարմնի քաշի եւ այլ առանձնահատկություններ։ Այս ամենը բացատրելու նպատակը մեկն է՝ ցույց տալ ձեզ, որ միգրենը շատ նուրբ մոտեցումներ ունեցող եւ շատ հետաքրքիր հիվանդություն է, որը էնտուզիաստ բժշկի կողմից, իր գործը սիրող բժշկի կողմից եւ կարգապահ բուժառուի կողմից համատեղ թիմային աշխատանքի արդյունքում կարող է եւ չեզոքացվել։ Եվ քիչ չեն դեպքերը, երբ մարդիկ կարողանում են լիարժեք ապրել ունենալով այս խնդիրը, հաղթահարել այս խնդիրը, քչացնել ցավի օրերի քանակը ամսվա կտրվածքով իրենց կյանքում եւ անգամ ցավ ունենալու դեպքում ճիշտ ձևով ցավազրկում անելով հասնել նրան, որպեսզի ցավը շատ արագ նահանջի։ Բայց շատ կարևոր է նաեւ, որպեսզի մենք նաեւ չթերագնահատենք միգրենը, քանի որ այն այնպիսի ուժգնության գլխացավ է, որը կարող է մարդու աշխատունակության վրա ազդել, առաջացնել կայուն հոգեբանական ընկճված վիճակ, առաջացնել դեպրեսիվ կամ տագնապային վիճակներ, եւ մենք պետք է դրսևորենք նաեւ որոշակի ապրոմակցում այն մարդկանց հանդեպ, ովքեր ունեն միգրեն, տառապում են միգրենից եւ երբեմն ցավոք կան նաեւ քիչ տոկոսով դեղորայքի հանդեպ ռեզիստենտ միգրենի տեսակներ, երբ տվյալ մարդիկ ստացել են ուղեցույցերով սահմանված տարատեսակ դեղորայքեր, անգամ ճիշտ նշանակմամբ բուժման բոլոր քայլերը ճիշտ պահելով, սակայն չունեն արդյունք կամ ունեն մինիմալ արդյունք։ Այդպիսի դեպքեր եւս կան եւ այդպիսի մարդկանց չպետք է դատապարտել, պարզապես պետք է եւս մեկ անգամ վերանայել բուժումը եւ հասկանալ արդյոք բոլոր հնարավոր քայլերը արված են, արդյոք դրանք արված են ճիշտ եւ ժամանակին։ Չանտեսենք այս խնդիրը, չդերագնահատենք եւ չգերագնահատենք եւ համոզված լինենք, որ համատեղ ջանքերով ցանկացած դեպքում մենք կարող ենք առնվազն ունենալ լավացում եւ առնվազն վերացնել այն միֆը, որ միգրենը անբուժելի հիվանդություն է։ Սա նևրոլոգիկայի երկրորդ թողարկումն էր միգրենի մասին։ Հուսով եմ, որ իմ ուղերձները կգտնեն արձագանք եւ միգրենի բուժման առումով, միգրենի ախտորոշման առումով եւ բուժառուների կողմից միգրեն ունենալու դեպքում բժիշկներին դիմելիության առումով մեր հանրապետությունում մենք ունենանք որոշակի առաջընթաց։ Իսկ դուք մի մոռացեք միանալ Dr. Shroom YouTube-յան ալիքին, նևրոլոգիկայի եւ մեր մյուս նախագծերի հաղորդումները բաց չթողնելու համար։ Ձեզ հետ բժիշկ Ալոյանն էր, կհանդիպենք։